John. En France, plus de 11 millions de personnes sont en situation de handicap. Hala, şey çeyim amcam, duvarken ye kadını mes. Dur çap çapısını mes, mek afen. Ne de kuzet sebi bir bar karameli tane. Որտեւ գնաց յանքին այն իկար տրակ էր տրակ հավաց Գնայք դե Ահա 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 Մամիշ քույրս մոնդսել կարակ կարակի նոհակավեն է սանի է բայց լավ նա լավ գիտք չեչուցնամ իզերսի մամ ջան մամ արի քեզ արի քե քե արի վայ մեզ ես եղան չի օգտում ես արի ես կա ես չեմ օգտում մամ արի ես խնդրում ես Չէ, արի ստեղ, ջղանա։ Մամարի։ Ես պետք է ապրեմ։ Ես ես եմ։ Ես եմ մտքում։ Համի սպայը։ Ոչ պետք է նայեմ, որ Mm-hmm.